Ողջույն, իմ շատ սիրելի թիմ, ձեզ եմ ներկայացնում իմ հերթական պատվերը 14-րդ կատալոգից։ Ունեմ 5 հատ կուպոն, ամեն մեկը 2250 դրամ խնայողությամբ, այսինքն սա նշանակում է, որ ես 15-րդ կատալոգում կվերցնեմ 5 ապրանք և ամեն մեկից կունենամ զեղ 2250 դրամ։ Իսկ դա բավականին շատ մեծ գումար է, որը մեզ ոչ մի խանութ բնականաբար չի անում։ Վերցրել եմ իմ մշտական օգտագործման լվացքի փոշին առանց ֆոսֆատների, պարաբենների և կոնցենտրատների, ամբողջովին էկոլոգիապես մաքուր գերմանական արտադրության։ Վերցրել եմ իմ սիրելի մարմնի գել լոգանքի համար, իմ սիրելի ֆելիչեն զուգարանը մաքրելու հեղուկը, արոմակապսուլաներով մեր հագուստի կանդիցիաները և վերցրել եմ իմ շատ սիրելի մալինայի ամանի հեղուկը։ Այստեղ, աղջիկներ ջան, 5 հատ ամանի հեղուկա, որը պատվիրել է ինձանից իմ հարևանուհին, ով ուղակի սիրահարված է մեր դոմ բաժնի վրա, ինքը բացի դոմ բաժնից, ուրիշ ոչ մի բանից չի օգտվում, և այս անգամ ինքը 5 հատ ամանի հեղուկա ուզել ինձանից, և պլյուս զուգագուլպա 20 դեն, սա ցվետ կարամել, ռազմերը 2-րդ, էս հագնողի։ Սա էլ է իր համար, աղջիկներ ջան, իդեպ մեր զուգագուլպաները, եթե դուք ծանոթ եք Կոնտե ֆիրմայի զուգագուլպաներին, ինքը Կոնտեի նման է կառուցվածքով և Կոնտեից շատ ավելի լավը, քանի որ եթե դուք կպնեք ինչ-որ սուր հատվածի, միանգամից զուգագուլպան թել չի քաշվում և հատ չի գնում։ Եվ ինձ համար պատվիրել եմ ահա այս պայուսակը, ահա այս ռյուկզակը, աղջիկներ, տեսեք ինչքան մեծ է ինքը, բավականին մեծ, ինքը կաշի չի, ավելի շատ դուդի է, շատ ձիկ, այստեղ հետևում իր կանթերն եմ, որի վրա գրված է Faberlic, որը ինձ շատ գրավեց, սա քայլող գովազդ է միջայլոց։ Այսպես աղջիկներ ջան, այստեղ կնոպկայով բացվում է, այսպես, ուրեմն նայենք մեջը, այստեղ թղթերը, միրոքը ես թղթերը հանեմ, ոյ, ինչ մեծ է աղջիկներ, ինչ տարողությամբ, անգամ կարելի է այն օգտագործել դպրոցական երեխաների և ուսանողների համար, որովհետև բավականին գիրք և տետրկ տեղավորվի։ Տեսեք ինչքան տարողունակա, աղջիկներ ջան, մի հատ մեծ գրպանա, այստեղ փոքրիկ գրպանիկա ցեպով, ստեղ 2 հատ այսպես փոքրիկ գրպանիկ և ունի մի հատ էլ գրպանիկ կողքը։ Տեսնենք սա խորն, օ, սա էլ, կարևորը հեռախոսը կմտնի էստեղ, կլինի առանձին, ամբողջ պահուսակի մեզ չենք ընգնի և փնտրենք հեռախոսը, բավականին մեծ որակյալ, աղջիկներ, իսկապես շատ որակյալ է, ինձ շատ-շատ դուր եկավ, ինքս նախընտրում եմ պահուսակների հենց իր ռյուկզակ տարբերակը, այլ տիպի պահուսակներ չեմ օգտագործում, հիմա ես ձեզ կոդը կասեմ, միրոպը, կոդը, ուր է կոդը, արտիկուլ 11-954, իսկապես շատ հավանեցի, աղջիկներ, խորդ կտամ անպայման, նույնիսկ ձեր ուսանող կամ դպրոցական աղջիկների համար էլ կարող եք վերցնել։ Այսքանը սիրելի աղջիկներ, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ, չենք մոռանում փոշեկուլի ակցիան, որին կարող եք մասնակցել մի միայն այս կատալոգից սկսած, հետո կփոշմանեք, եթե այս կատալոգում անձնական ծավալի 100 բալ չանեք։
Ես ինքս մասնակցում եմ փոշեկուլի ակցիային, մասնակցում եմ անպայման այս կուպոններին, այս հիանալի զեղչերից օգտվեք, և բոլորիդ մաղթում եմ հաճելի ու բարի գնումներ։